Ողջույն։ 3 հունիսի 1-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը զանգահարել էր Նիկոլ Փաշինյանին ծնունդը շնորհավորելով։ Դա հիմք համարելով ԿՊԱԿ նախարար Գևորգ Պապոյանը հայտարարեց. «Ժողովուրդ, Պուտինի հետ ջերմ խոսացել են, սաղ լավա, սաղ հարցերը լուծված է, արտահանումը տեղի կընկնի հունիսի 7-ին 8-ին»։ Մարդը ընդամենը զանգել էր ծնունդ շնորհավորելու։ Թե ինչ զրույց են ունեցել, տեղյակ չեմ, բայց այդ հեռախոսազրույցից հետո Ռուսաստանը ավելի կոշտ սահմանափակումներ մտցրեց, հասնելով ամենաշատ մթերվող ծիրանին ու խաղողին։ Պապոյանի ծպտունը դուրս չեկավ։ Բայց եկեք պարզաբանենք, ինչ է խոսել Նիկոլը Պուտինի հետ։ Կարող է միացրել է Աբովյանում իր ելույթը այն մասին, որ ԵԱՏՄ-ն փորում է իր գերեզմանը, ու այն կողմից ասել են. դե գերեզման փորելը հիմի դուտես։ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցից հետո Ռուսաստանը ծաղկի, կոնյակի, ելակի, ջերմուկի արգելքին գումարեց բալի, ծիրանի, սալորի, դեղձի, խաղողի եւ այլնի ներկրումը։ Ասում են անորակ է։ Իրականում գիտենք, որ անորակը այս իշխանությունն է։ Այս իշխանությունը ոչ թե հայկական ծիրանը կամ խաղողը։ Մեծ ԿՊԱԿ-ները համոզում են, թե եթե Նիկոլը վերընտրվի, Ռուսաստանը ստիպված կհամակերպվի եւ կաշխատի հետը, կասի շունգել աշխատեմ, վստահաբար սուտ է, ըստ ամենայնի չի էլ աշխատի, ու տուժողը բացառապես մենք ենք լինելու, ինքը գերտերություն է, իր գլխի ճարը կգտնի առանց Նիկոլի։ Ժորժ ջան, ինչու եմ անընդհատ անդրադառնում այս թեմային, սա առնչվում է մեր ողջ բնակչությանը, մի մասը գյուղմթերք է արտահանում, մի մասը տրանսֆերտ է ստանում, մի մասը հարազատներ ունի աշխատող Ռուսաստանի Դաշնությունում, մի մասը այնտեղի քաղաքացի բարեկամներ ունի, մեծ մասը օգտվում է Ռուսաստանից բերված բենզինից, հեղուկ գազից, ողջ երկիրն է օգտվում ռուսական գազից, հացից, ալյուրը միայն, ցորենը միայն Ռուսաստանի Դաշնությունից ենք բերում։ Այո, այդ թեմայից չենք կարող չխոսել, որովհետև այսօր առաջնային է, ինքս բազմաթիվ բարեկամ հարազատներ ունեմ Ռուսաստանի Դաշնությունում բնակվող, աշխատող։ Հետո ինչ որ ԿՊԱԿ-ների հարազատները հետ են եկել ու բիզնես են անում պետական փողերով։ Որն է Նիկոլի առաջարկած լուծումը ճգնաժամից։ Մեկը մեկից անհեթեթություն։ Օրինակ ասում է, 2022 թվին Ծիրանի արտահանման խնդիր ունեցանք, բայց ներգաղթ եղավ, եկանք Կերան, հիմա էլ կգան կուտեն։ Սա Նիկոլի լուծումն է։ Ժողովուրդ, այսպիսի աբսուրդ մեկնաբանություն վստահեցնում եմ, ոչ մի մանկապարտեզիստ չի տա։ Նիկոլական լոգիկայով, քանի որ չեն կարողանում Ծիրան արտահանել, Ծիրան ուտողներին կբերեն Հայաստան։ Քանի որ չենք կարողանում ռեհան արտահանել, ռեհան օգտագործողների ներգաղթ կկազմակերպենք։ Կարող է 300,000 ադրբեջանցիներին դրա համար եք բերում, որ գյուղմթերք իրացնեն։ Բայց Նիկոլը մեկ լուծում էլ ունի, այն է թե գյուղմթերքը կեժանանա, այստեղ կառնեն կուտեն։ Սա մարդու ելույթ է, որը բացարձակ պատկերացում չունի, թե Հայաստանում ինչ է արտադրվում, որքան է արտահանվում։ Քաղաքացին սպառում է այնքան գյուղմթերք, ինչքան կարող է, ինչքան տեղ ունի։ Հայաստանից 2024 թվականին արտահանվել է 150,000 տոննա թարմ պտուղ բանջարեղեն եւ ամբողջ Ռուսաստանի Դաշնություն։ Հիմա Նիկոլն առաջարկում է Հայաստանում ապրողներից հավելյալ 150,000 տոննա ուտել։ Ու նա չի էլ հաշվարկում, որ եթե անգամ երկրի ներսում ողջ արտադրանքը սպառվի, դա ավելի վատ է, որովհետև գյուղատնտեսը եթե մենակ աշխատեց ներքին շուկայի հույսին, կորուստով է դուրս գալու։ Հաջորդ տարի չի մշակի եւ վստահաբար կթողնի գյուղը կգնա։ Ադրբեջանական թուրքական ապրանքի աչքլույս։ Նիկոլենց ժողովրդին տված ազդակը այն է, որ այս պահին ինչ ցանել ես, աղբե արդեն որտեվ չի իրացվելու։ Երևի տեսնելով, որ իր բստրած թեզերը չեն աշխատում, մարդամեկը նոր բան է հորինել, ասում է վարդերի ու բանջարեղենի առաջին խմբականակը դուրս եկել արտահանման։ Հարցնում են որտեղ, պատասխանում է թող հասնի տեղ, նոր կասեմ։ Վստահաբար ստում է ժողովուրդ ջան։ Երևի մի քանի բեռնատար դուրս եկել, որ տանի սովետաշենի Զիբիլանոց թափի փչացած մթերքը հետ գա։ Կարևորը մի բան խափի ֆռացնի մինչև հունիսի 7-ը անցնի։ Արտահանման ուղղություն կա, հետո կասենք, էժան գազի տեղ են կարել, բայց հետո կասենք, ու լիքը այլ լոլոներ են դաշտ նետել։ Ասում է բիբարը փչանում ա, ես փողը կտամ։ Դա լուծում է հարցի։ Որտեղից ես տալու այդ փողը։ Քո գրպանից, ԿՊԱԿ-ներից ես հավաքելու տաս։ Մեր գրպանից ես տալու, չէ։
Լավ, իսկ այդ փողը որտեղից, դու որ բյուջեի ծախսերը կատարելու համար պարտք ես վերցնում, ոնց ես տալու։ 100 միլիոնավոր դոլարների գյուղմթերք է արտահանվում, ոնց եք դա փոխհատուցելու։ Երբ փակվի գլխավոր շուկան, փակվելու են նաև վերամշակվող գործարանները, որովհետև նրանց արգելքի հերթնել է գալու ու փակվելու են բազմաթիվ բիզնեսներ։ Իբր մարդկանց թասիփ են գցում, տեսնելով, որ ոտքին են գցել, հիմա էլ ասում են ոչինչ, մենք կդիմանանք, թանկ գազ թող լինի, թող ապրանքը փչանա, կարևորը մեր ինքնիշխանությունն է։ Ասում է, այդ բիբարը, լոլիկը, ծաղիկները, գյուղատնտեսությունը հեչ, կարևորը խաղաղություն է հաստատված։ Նախ հաստատված խաղաղություն չէ, բայց դա ինչ կապ ունեն մեկը մյուսի հետ։ Ցույց տուր այլ երկիր, որը իր ժողովրդին նման ընտրության առաջ է կանգնեցնում։ Հաց ուտես, թե ինքնիշխան լինես, ապրանքդ փտի, թե ինքնիշխան լինես։ Անբարոյականություն է մարդկանց նման ընտրության առաջ կանգնեցնելը։ Դուք հանուն ինքնիշխանության ոչինչ չեք ուզում զիջեք, բայց ժողովուրդը 8 տարի հա զիջում է։ Ու դուք էլ զիջել ու զիջում եք նաև ինքնիշխանությունը։ 200 քառակուսի կիլոմետր արդեն զիջել եք։ Մեզ այնպիսի իշխանություն է պետք, ժողովուրդ, որ համ երկիրը ինքնիշխան լինի, համ պատերազմի երես չտեսնենք, համ գյուղմթերքը կարտահանվի, համ ներդրողները կգան ու կամ չի լինի, հա չեն դնի նման ընտրության առաջ։ Ազգային ժողովի նախագահ աշխատողն ասում է Գորիս-Կապան մայրուղին Ադրբեջանն ենք հանձնել մեր պահանջով։ Վաղը նույն կերպ են ասելու Հայաստանը սարքում ենք Արևմտյան Ադրբեջան մեր պահանջով, Տիգրանաշենը մեր պահանջով ենք հանձնում, մեր պահանջով են արգելել հայկական մթերքի արտահանումը Ռուսաստանի Դաշնություն։ Իրականում ոչ թե իրենց պահանջով է, այլ իրենց քաղաքականության արդյունքում, Ադրբեջանի հետ համագործակցության արդյունքում, վստահաբար։ Ժողովուրդ, իսկ մենք ուզում ենք այլևս ՔՊ-ի պահանջով աղետներ գան մեր գլխին։ Կարճ ասած, 2019 թվականին, երբ սրանք փակեցին մի քանի նախարարություն, այդ թվում գյուղատնտեսության նախարարությունը, սրանց հետագծին ծանոթները ասացին, որ դա միայն նախարարության փակում չէ, ոլորտն էլ կհասցնեն փակման։ Հիմա հասել են այդտեղ։ Ժողովուրդ ջան, Նիկոլենց անմիտ քաղաքականության պատճառով տուժում ենք մենք, ժողովուրդն է տուժում, դրանք դեռ չեն տուժել։ Եվ ուրեմն պետք է անել այնպես, որ իրենց գործածների, արածների համար վերջապես պատասխան տան հենց իրենք։ Մենք այսօր վերականգնման շանս ունենք, այդ շանսը հունիսի 8-ին չի լինելու, եթե սխալվենք։ Ի դեպ, հունիսի 7-ը շանս է բոլորի համար, թե մեր համար, թե նրանց համար, ովքեր ձգտում են կործանել մեզ։ Մենք պետք է մեր քվեարկությամբ նրանց շանս չտանք։